لوسي ريلينيرس قسمين مير بلوغة أرسنة جوشة بادراست بنايك إنش إزان واتام نايت كورا قاليس أردن إسمي واتام تساكوما جون سباسيك تويستا دسنين كيريبا أي جتوغم دا باتي بيرانت باتي بيرانت أردن كيريما دوسة باسفل سورجين خمي هما قدم مياد دي مقدنين جون Պիլմենի են գեպում, որպիսի հաց ուտենք և տանից դուրս գանք։ Գնալու ենք մանգալու շոպինգի։ Գնալու ենք մանգալու, մանգալու։ Ջան, ձեզ մաղթում եմ հիանալի օրվա շարունակություն, բարի դիտում, ամենակարևոր առողջ եղեք, սիրուն եղեք, խնամված, գեղեցիկ և երջանիկ ձեր բալիկների հետ, ընտանիքների հետ միասին։ Չեք կյանք։ Բոլորիդ բալի իր լույս, որտեղ բարի գիշերա, բարի գիշեր։Իտ ինչ ա։ Իտ ինչ ա կյամ։ Մասկա։ Հենակ։ Մեսը պարև ձեզ։ Շատ անհարմար դիմագիր։ Հայ։ Ես պտի սենց պագվի, պարկես ու վայել ես, 10-20 ռոպետ։ Դյոն։ Դյոն, դյոն, դյոն։ Ես մի դիմակը բաղես դենքս։ Ահա, կարմր ասեց։ Այն մեկը սարցրեց մեղրովը, մեզ պիտակացրից ես մեկը վարեց, բայց ես մեկը բանովա, վարունգով։ Հատված էր, որ պետք այսպես մասաժանենք, որ սրվի։ Մապենան ձերք ես լվամ ու գամ հաց ուտենք։ Աղջիքներ ջան, տանից արդեն դուրս ենք եկե, գնում ենք խանութ հագուստի և այն դեղից հյուր ենք գնալու, այնպես որ կհանդիպենք։ Սիմպոսյա, մոտիկից հետո ծույս կտամ, հա, սրանք մեծ էր են, մայ կեքա, սպես, այն լավը չէր են մեկը, գնում ենք աղջիքներ ջան, մտան խանութ, նվերը վերցրեցինք, իջանք ներքև քաղցրեղեն վերցրեցինք, հիմա գնում ենք, գնում ենք ամուսնուս մորքուրի աղջկատուն, Արսենը դեր քնածա, Մարիանը զարդնեց ու էլի քնեց, Էրիկը հետս կալյասկայակշը։
Ես ասպաս եմ կիշ մոտիկանը նոր։ Ինչ ես սիրուն ստը, ինչ ես նայմ դե նայք մոտիկան նայմ աշա մեր վետը։ Մտեք ես։ Ստե նայ արսեն։ Արսեն։ Արավոտը կրոչ սետ եմ խոսմ, դա շիրակ էր ուտմ, ասի երկար ժամանակա ես է չեմ կերեմ, հնայնց շատ է իսիրմ, առաջ շատ է ուտմ, հիմա վավշը չեմ ուտմ, աննան գնաց լահացարնելու, հետը դա շիրակ ապեր է, հիմա դա շիրակ ենք ուտմ, նայք, նենց համովա, երկարայախկալներ արդեն երկու տարիա չեմ գերը, ստո ինչ եկել ենք չէ, բա սիրումներս, հա, մսի բաներն ու, մեզ բարյա խորժակ, ձեզ բարի դիտում, շոտ համով ես ռոլտոմները, ռոլտոմ, կուրինի, հա, համեն ինչ կամ է չէ, գազար, միս, կանանչի, պամիդոր, բիբար, պա դամաշնում, տատականում, ինչ անձրևա գալիս, իմ աննան շորերը հավակմը, իսկ ես անձրևին ծուշումա, ասմ աննա ճանգնա, քանի եղանակը սենց հովա, զովա, հարդուկը դվեկալ ու հարդուկ արա, ահագին հարդուկ ունեմ անելու աղջիքներ ճան, ենպես որ ձեզ էլ իմ հետ եմ տանում եք ձեզ մոտիվացնեմ, դուք է հարդուկ արեք, ահա արսենից է նվոնց որ եկավ, թե Մարիաներ, ասպես անձրև ա գալիս, շատ սիրուն հով եղանակա, ամուսնես տաններ կգնայինք մանգալու, ունենց եմ սիրում անձրևի տակ քայլ եմ էլ ով ասիրում։ Ոսպով սուտիկ ենք պատրաստում։